Իսկ ինչ որ մեկը գիտի նոր նախարարի անունը։ Ասում են անկուսացական է։ Անկուսացածի չի։ Հազիվ Մանե Թանդիլյան հետ լեզու ենք գտել։ Դե Մանեն լավն է։ Այս նորի ազգանունն էլ Ղանդիլյան է։ Նա պետք է նոր ազգանունը լիշենք։ Նստեք։ Ես շատ շտապում եմ։ Ուղղակի ուզում եի անձամբ ձեզ ներկայացնել նոր սոցապ նախարարին, պարոն Մանուկ Ղանդիլյանին։ Բարև ձեզ, ես Մանուկ Ղանդիլյանն եմ, նորանշանակ սոցապ նախարարը։ Վերջ, եվ ուրեմն ծանոթացեք, աշխատեք և կարևորը դուխով։ Գիտեմ, որ բազում խնդիրներ կան, կենսաթոշակային համակարգի ներդրում, նպաստներ, սոցիալական աջակցություններ։ Ես պատրաստ եմ իմ ողջ գիտելիք ու փորձը նվիրել այս գործին։ Դուք քանի տարեկան եք, պարոն նախարար։ 14։ Բայց 15-ի մեջ եմ։ Եվ ընդհանրապես, մեր նախարարությունում չպետք է լինի տարիքային խտրականություն։ Հիմա ինչ անենք, որ ես ծնվել եմ այս դարում։ Դուք անցած, իսկ ձեր կողքինը հավանաբար նախանցած։ Գործընկերս ուզում է ասել, որ ինչ-որ պետական մարմինների ղեկավարման փորձ ունեք։ 3 տարի դասարանի ավագ եմ եղել, պետական դպրոցում։ Իսկ ինչ-որ ռազմավարություն ունեք, այս կենսաթոշակայինը վերջը մտնում է։ Եկեք կենսաթոշակայինը այդքան չտապացնենք։ Դեռ մի 50 տարի կա միջև թոշակի անցնել։ Ես ու ծրագիրը ձեզ արդեն ուղարկել են Viber-ով։ Մենք հաճախակի ունենալու ենք conference call-եր, առավոտյան կհանդիպենք brainstorm-ի, այնուհետև Google Doc-երում դուք կներկայացնեք ձեր առաջարկությունները։ Գուրգեն Վլադիմիրովիչի ճնշումը բարձրանում է, որ համակարգիչներից են խոսում։ Սուրճ կուզեք, պարոն նախարար։ Չէ, մամաս հետս դրել է։ Ի՞նչ հարցեր կան։ Ոչ իմ տարիքի մասին։ Պարոն նախարար, բա հիմա ի՞նչ ենք անելու։ Ո՞նց ի՞նչ ենք անելու։ Հարմար տեղավորվելու ենք ու դիտելու ենք Arm Comedy Live-ը։ Բարև ձեզ, ծանոթանանք։ Ես Սերգեյն եմ, շատերին ճանաչում են որպես Arm Comedy-ի մեջի N Boyov-ը։ Բարև ձեզ, ես եմ Նարեկն եմ, շատերը ինձ կճանաչեն որպես Arm Comedy-ի ոչ թե N Boyov, այլ մյուսը։ Սևուկը, Պոնչը։ Հասկացա՞ն։ Մենք այս հարցումը վարում ենք շատ վաղուցվանից, որ ավելի լավ պատկերացնենք, երբ մենք սկսել էինք, Նիկոլ Փաշինյանը դեռ ընդդիմադիր էր, ականջակալները դեռ լարերով էին, իսկ Նաիրա Զոհրաբյանի սանրվածքը, հա, չէ, իր սանրվածքը միշտ էլ նույնն է։ Հյուսիս հարավի շինարարությունը դեռ նոր էր սկսվում այն ժամանակ։ Այդ առումով հանգիստ ինքը հիմա էլ դեռ նոր է սկսվում։ Իսկ մենք հիշեցնում ենք, որ ես Սերգեյ Սարգսյանն եմ, ես Նարեկ Մարկարյանն եմ։ Այսուհետ ամեն շաբաթ երեկո դիտեք Arm Comedy Live Armenia TV-ով։ Իսկ մենք արդեն գնանք մեր սեղանի շուրջ զբաղեցնենք տեղերը ու բմբլահան անենք լուրերը։ Եվ այսպես ողջունում ենք ձեզ Arm Comedy Live Studio-ի Armenia TV-ով ու պատրաստ եղեք այսուհետ ամեն շաբաթ կհանդիպենք Armenia TV-ով։ Չգիտեմ Սերգեյ նշեց թե չէ, բայց մենք արդեն Armenia TV-ով ենք եթեր դուրս գալիս, բայց որոշ ավանդույթներ մեկը պահպանվում են։ Ուստի մաղթում ենք ձեզ բարի ախորժակ։ Այո, եւ ուրեմն տեսնենք ինչ է կատարվում քաղաքականության մեջ Armenia TV-ով։ Մենք ուզում ենք մարդիկ ֆիքսեն, որ Armenia TV-ը իսկ մարդեն ֆիքսեցին, ինքը իրենց հիշեցին։ Եվ այսպես ազգային ժողովը ընդունեց կառավարության ծրագիրը։ Բայց արի մի քիչ ավելի ես հոգևոր հրաշքային լուրից սկսենք, էլի։ Ավելի հրաշք լուր քան էս մեկը ուղղակի վաղուց չի եղել։ Ես դες ուզում եմ հավաստիացնել, որ կախարդական փայտիկ կա, եւ այդ կախարդական փայտիկը արդեն իսկ իր գործը սկսել է։ Հիմա բայց ի՞նչ են անելու այդ փայտիկը, ի՞նչ են անելու։ Մտցնելու են սս կառուցողական հուն, որ այն իրականացնի ոչ միայն այն, ինչ հնարավոր է, բայց ի՞նչ։ Կախարդական փայտիկը կիրականացնի ոչ միայն այն, ինչ որ հնարավոր է, այլև կիրականացնի այն, ինչ որ անհնար է։ Լավ, իսկ ինչ անեն են մարդիկ, ովքեր չեն հավատում կախարդական փայտիկներին, այսպես չեն հավատում ու վերջ։
Նարեք, ես հստակ հեգնանք եմ զգում քո խոսքի մեջ, իսկ այդ օրը Աժիում կար հստակ պայմանավորվածություն, որ հեգնանք չպտի հնչի։ Ինչից վերցրեցիր։ Ուզում եմ խոսել ծրագրին այս բովանդակության մասին։ Առանց հեգնանքի, առանց ցինիզմի, առանց պաթոսի։ Ինչ որ բանից հուշում ա, որ հեսա կհնչի հեգնանք։ Չգիտեմ ինչի է տենց մտածում, Նարեք, բայց տեսնենք ինչ եղավ կխոսեմ առանց հեգնանքի ֆրազայից 5 վայրկյան անց։ Շատ լավ ծրագիր է, ոչ մի ժամկետ, ոչ մի ցուցի։ Հեգնում ա, բադլնեմ հեգնում ա։ Սա չեմ հեգնում, ամենայն ազնվության խնդրում եմ ձեզ։ Եղբայրական հորդոր է, որևէ քաղաքական հեգնանք տակը չկա։ Չեմ հեգնում։ Կարող ա մադամ Ծյուսոյի հետ մոմե արցանների սրա բացեք հեղափոխության նվիրված։ Ի խոսքով այս բոցորտակ հեգնանքի պարունակող արժանիստը ավարտվեց եւ կառավարությունը անցավ գործի։ Կախարդական փայտիկը ոգևորեց նախարարներին եւ նրանցից մեկը, մենք անուն իհարկե չենք տա, քնած Դարսեն Թորոսյաններ, բողոքեց հրավարություններից։ Իսկ ոստիկանություն դիմել է այդ անհայտ նախարարը։ Հա, բայց չի լուծվել հարցը, որովհետեւ հրավարությունը դժվար հայտնաբերելի է։ Դժվար հայտնաբերելի է։ Ճիշտն ասած, որ ասացիք դժվար հայտնաբերելի է, այդ sense թռնում է հոտ ու պայթում է, ու մութ ժամանակ սովորաբար կարելի է գնալ եւ այ ամենահեշտ հայտնաբերելի է։ Ես թռում ասած օդի մեջ ցույց վարվում ասած գնում ես ասած վրետ կգա, բայց մարում է։ Բայց հրավարողները հոգիտ են, որ ոստիկանները լույսի վրա են գալիս, դրա համար թռնում են միանգամից։ Այդ ասեց ոստիկանապետը։ Բա հիմա ի՞նչ անեն։ Լեոն մի հատ էլ հայտարարություն արեք, որ կրակողներին կոչ են կանում եւս կես ժամ սպասել։ Միջի ոստիկանությունը կհասնի։ Վարչապետը ո՞նց պետք է լուծի հրավարության հարցը։ Դե ինքը կարա ասենց մոտենա հրավարողներին, հանի կախարդական փայտիկը, կախարդական փայտիկը, դա հիմա կօգտագործեի։ Ասենց մոտենա փայտիկով, ու ասենց իշնի ղաֆին է հրավարողներից զախ, զախ։ Ես զախ, զերտ մնան դաժանությունից, մնացեք մեզ հետ։ Այսինքն զախ, զախ, դաժանստացի։ Չէ, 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 չէ։ Ոչ ավել, ոչ պակաս ազգային անվտանգության ծառայությունը խուզարկություններ է կատարել ոչ ավել, ոչ պակաս Երևանի քաղաքապետարանի շենքում։ Բայց ոնց որ ավել պակաս բաներ ասացիր։ Պարկերեր, որ հանում էին, Սիրգեյ, պարկերեր քաղաքապետարանից։ Իսկ ինչ էր պարկերում, կոնյակ։ Նավսը, նավսներ, այդքան նավսներ փակվում քաղաքապետարանից։ Իսկ այս պահին մենք ուղիղ կապ ենք հաստատում մեր հատուկ թղթակից Աղաս Մանուկյանի հետ։ Աղասը գտնվում է ամենաթեժ կետում Երևանի քաղաքապետարանի շենքում, որտեղ ԱԱՍ-ն շարունակում է գործողություններ իրականացնել։ Աղաս, լսում ես մեզ։ Այո, ես հենց հիմա գտնվում եմ քաղաքապետարանի շենքում։ Ինչ ա կատարվում այս պահին քաղաքապետարանում։ Օ՜, ես ինչ ա։ Աշկիս Մուրաբայա, Բերերիվիս հարցն է դզվեց։ Մի րոպե աղաս, ի՞նչ ա գրած այդ բանկայի վրա։ Երկիր ծիրանից քաղաքապետին։ Չէ, չէ, բացես, ոչ մի դեպքում։ Էլ ի՞նչ բացահայտումներ է անում այս պահին ԱԱՑ-ն։ Հենց նոր հայտաբերվել է գաղտի ձայնագրման ստուդիա, որում Ավետ Բարսեղյանը ամիսը 4 նոր երգ է նվիրել Երևանին։ Հիմա նրան փորձում են բացատրել, որ այ ախպեր, պետք չի այդքան երգ Երևանի մասին։ Սոփենի աղախի, դեր կեսնել չգիտեք։ Այս տարի Երևանի 2800 ամյակն է, ու Ավետ Բարսեղյանը որոշել էր 2800 նոր երգ նվիրել մայրաքաղաքին։ Այս պահին Ավետ Բարսեղյանին հեռացնում են ստուդիայից։ Անչի մոս։ Նախարարություն աղաս, այսքանը քաղաքապետարանից իրոք էլի ճաղու կատը։ Կարծես թե Գոր Վարդանյանը հայտաբերել է ԱԱՑ-ի աշխատակիցներին։ Իսկ հիմա ԱԱՑ-ի աշխատակիցները հայտաբերեցին Գոր Վարդանյանին։ Նախարարություն աղաս, խնդրում եմ սեղանի տակից դուրս չգաս, միչև ամենից չհանդարտվի։ Իսկ եթե մեր քուշիշ կոնյակ գտնես, խնդրում եմ փաստահավաքի դրանք ստեղ, օքեյ։ Դրջացի, հա։
Իսկ երկում շարունակվում են նշանակումները։ Այլ կերպ ասած, ամեն օր տեսնում ենք, որ մեր Facebook ընկերները անցել են ինչ-որ կարևոր պաշտոնի։ Դրանք մենք էլ ենք անցել նոր պաշտոնի։ Չես հիշում, որ մենք այժմ Armenia TV-ում ենք։ Ուրեմն պետք է մտնենք Facebook ու մեր այն ջրիկ նկարները սաղ ջնջենք։ Ինչի՞ համար։ Որովհետև եթե դու չես մտնում ու ջնջում, լրագրողներն են մտնում քո էջ ու այդ նկարները հրապարակում են։ Այդպես եղավ բարձրագույն որակավորման հանձնաժողովի նախագահ Սմբատ Գոգյանի հետ։ Բայց Արմեն ջան, բայց դու ի՞նչ ա։ Չէ, դու ինձ ասա, իմաստը։ Դե հիմա Մարթան նկարվել ա, որ մեկը չունի տես նկարներ։ Հին Հունաստանով ա հետաքրքրվում, հետո ա քշում, նես շուխուր են բարձրացրել, ոնց որ Հիտլերի շոյերով նկարվելա, գցել ա ինտերնետ։ Ես մեկ եթե ջինջինս թվում ոչ մեկ չնեղանա, բայց նորմալ ա, Անգլիայի արքայազնն էլ սենց մի հատ նկարա ունեցել, հետո մինչև հիմա ներեգություն ա խնդրում Գերմանիայից ու Իսրայելից ու Ֆինլանդիայից։ Ֆինլանդիայից ինչի՞։ Համենայն դեպս։ Բայց ռազմահայնասիրական նկարներ էլ ունի Բոհ նախագահը, օրինակ այս մեկում Անդրանիկի արձանն ա վերարտադրել։ Մի խոսքով կենտրոնանանք նրա վրա, որ լավ գիտնականա, մաթեմատիկայի դոկտորա, էտա չէ կարևորը։ Դե հա, այդքան մեդալներ ա բերել օլիմպիադաներից։ Հա, այդ օպելի կապոտի վրա պպզած նկարն էլ վստահ եմ ունի ինչ որ բացատրություն։ Մեքենայի վրա պպզած նկարը, եղբորս մեքենան է դա, օպել մագնիշի, երբ որ վթար էր ընթարկել 2008 թվականին, ամբողջ դիմաց հետ մասը ճզմվել էր, որ տարան կարհեստավորի մոտ, ասեց մի հատ փորձեք դզել, քան որ ես մեջներից ամենաթեթևն էի թռակապոտի վրա, մի քանի անգամ թռա, հետո տենց դզվեց ու տենց ասին ոնց որ քյարթուր մեզ բան, տենց պպզեցի նկարվեցի։ Հան համեն քուն դզող փչողա, կտնտեսենք պետական ավտոպարկի վրա։ Կենսաթոշակային բարեփոխում։ Ուհու։ Մի քիչ ձանձրալի է հնչում, բայց հավատացեք ինձ, իրականում ավելի ձանձրալի է, բայց շատ կարևոր է։ Եվ այսպես, կառավարությունը հաստատեց կենսաթոշակային կուտակային համակարգը ու շատ ընդդիմադիր գործիչների դուրը դա չեկավ։ Այո, դուր չեկավ, որովհետև դե սկզբից իրենք ասում են, որ չեն ընդունելու, ու որոշ նախարարներ դեռ սկզբից այնպես դեմոտ էին։ Պանավեճ նախուսափելի էր, պարտադիրին ազգային ժողովում դեմ քվեարկած Նիկոլ Փաշինյանի եւ դեմ քվեարկած Արծվիկ Մինասյանի միջև։ Դեմ եմ պարտադիր կուտակայինի այն մոդելին, որ կա, բայց հասկանալով հանդերձ, որ այսօրվա լուծումը պարտադրված լուծում է։ Վերջը ստոցապ նախարարը չդիմացավ, իսկ Արծվիկ Մինասյանը։ Այն կդիմացավ։ Դաշնակցությունը 150 տարի դիմանում է։ Իմ առաջարկը չունի կառավարության աջակցությունը փոխարեն, առաջ քաշվեց այլ տարբերակ, որն էլ ներկայացվեց ու հաստատվեց կառավարության նիստում։ Մինչև վերջին պահը Մանե Թանդիլյանի հասցեին նաև քննադատություններ էին հնչում, պնդմամբ, որ դեմեմից հայտնի դարձած անձը հիմա կողմ է։ Ինձ էլ նեղվում, որ իշխանության մեջ էս նեղվածությունը ալնում։ Արմեն Սարգսյանը իմ երազանքների քերինա։ Նույն պահպահակ ուտելու է տանում, մի օր թենիսի է տանում, մի քիչ էլ որ մեծանում ես տանում ա։ Վերջերս տեղ ունեցավ կարևորագույն իրադարձություն Սյունիքի մարզում։ Բրիտանացի գիտնականները, մասնագետները եկել էին հայ ոչխարներին խուզելու։ Ու հայ ոչխարները դեմ չէին, բայց մի քիչ դեմ էր մեր հատուկ լրագրող Կարլը։ Գիտենք Կարլի ռեպորտաժը ոչխարախուզման էպիկենտրոնից եւ վայելենք մեկ գավաթ Royal Armenia-ս։ Royal ենք վայելում։ Ես
Երևանից 429341 Նիկոլի Քայլ հեռավորության վրա է գտնվում Սյունիքի մարզի Տաթև համայնքի խոտ բնակավայրը, որտեղ էլ տեղի ունենում ոչխարների խուզման ամենամյա փառատոնը։ Հիկիկ բացահայտենք այն, քմոն է։ Հաճույք եք ստանում, երբ տեսնում եք ոչխար են խուզում։ Հա։ Հա։ Ինչ է դու չես ստանում։ Տեսնե հաճույքի բան չկա, ի՞նչ հաճույք։ Հաճույքս որն է։ Նայում եք էլի հետ։ Գյուղացի ենք, ոնց հաճույք չես ստանում։ Օրինակ այն ձեզ հաճույք չես ստանում։ Չի։ Որ ձեզ։ Այն քաչալ։ Ես չգիտեմ, բայց մեծ հաճույք է։ Հա, դու ստանում եք։ Այո։ Չէ։ Բնականա։ Եթե միջոցառումա անարժես ոսկի ատամներ։ Մենք ունենք մեծ Բրիտանիայից ոչխար խուզող հյուր, իսկ իրան ասվել է, որ հայերի մոտ ոչխարի ոչ բոլոր մասերն են խուզվում։ Թե վիտակ բան չի խուզվում։ Չեն ասի։ Ոչ է խուզվում։ Ստո, էդի նորմալ է։ Հա։ Դոսերն էլ, հա։ Հա, բայց այդ մոմենտ չի։ Չի։ Դե դոս խուզել, հայ ոչխար։ Հա, դե հայ ոչխար, հայ ոչխար, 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 էլի։ Ինչ գործ ունի Բրիտանիայից մասնագետը մեզ։ Մեզ այնպիսի մասնագետներ ունենք, որ հիմա չկա։ Վրաստանից էլ են եկել, ասում գնացեք ձեր գինին խմեք, ինչ եք եկել։ Ճիշտ ես ասել, ցավոտ տանեմ, թող գնան իրենց խաչապուրին ուտեն, իրենց գինին խմեն։ Դեմը հայերը ամեն ինչը լոջիկ էլի, պրոֆեսորը լեն գիտական, իմքն հենց իմքերին գիտնական աղել, դոկտոր գիտնական ալեմ ջերի, պրոֆեսորը լեն 70 տարեկանում ածել է։ 75-ում մասել է։ Հիմա 70-ում թե 75-ում ոչ, վայրից է տասակների։ 75 թե 76։ Դե այդ քանը ընդհանրակում 76 տարեկան մասել է։ Հա, 6, 6-ը մարկալ է։ Ֆիքսում ենք 6-ը, 76։ Հա։ Որ ոչխարն եք ավելի շատ սիրում, սև թե սպիտակ։ Ուտել թե նայել։ Երկուսն էլ ասեք, որն եք ավելի շատ սիրում։ Սպիտակը ուտել եւ նայել։ Դե սպիտակը հա նայել, նայել։ Սևը դուրս չի գալիս, մոգ գույնա, կյանքի հետ չի համադրվում։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ դուք սիրում եք սպիտակ ոչխարի նայել, իսկ սև ինչ եք սիրում։ Չէ, նայում եմ։ Ռասիզմ, ինչ որ ռասիզմի տարեր եմ նկատում, այո։ Չէ, ինձ մի մեղադրեք։ Ասեք, հիմա ասեք, որ դուք սևերին էլ եք սիրում։ Սևերին էլ եմ սիրում։ Բայց սպիտակին ավելի շատ։ Այո, ոչխարի։ Սևը լավ անում, սպիտակին քիչ դժվար է խուզում, սևը ոչ լավ անում։ Համավորություն ինձ երդիվի բրտի վերամիջանքում ենք ընտասնում այս պանատոմները պանատոմները կլինեն ոչ մեր։ Որ ոչխարի միսն եք ավելի շատ սիրում, սև թե սպիտակ։ Սև ավելի քաղցրալի։ Հա, այո, սև ոչխարի միսը ավելի քաղցրա։ Это потому что он чёрный, да? Да. Сиреневый, как хуже. Сейчас так. Տարոսը եկես ու ստանալ ցելիկ։ Ասեք նա ցիրուն կոստով տղայ է, թող ինձ։ Ներ ներ չաչավ թխում եմ, փող եմ թխում, ինչ եմ թխում, եկստես։ Նյակ կոստով մարդն եմ, ասեք կոստով տղայ է ստեղ։ Դուք էջ խոզել եք։ Ոչ։ Անձամբ այո, խոզել եմ։ Ես տարիներ առաջ կոլտեսյան նախագահ եմ եղել, ես նաև ֆերմեր եմ, ունեցել եմ ոչ հարի հոտ։ Ֆերմեր։ Ինչու՞ պատճառ կա։ Չեմ կարող, ձևը չեմ իմանում։ Իսկ եթե սովորեսնենք խոզեք։ Կարող է։ Բայց ներս հոգու խորքում ցանկություն չկա։ Չէ։ Եկսեք, հեսեմ ես շտեղունց ասեմ, էլ հենեմ լացեն քանդրբյասի բանը կարի հենեմ դա կաղնած։ Ասեք միկրոֆոնով սիմպո տղայ է։ Հա, չէ, բրավին։ Դուք ստեղ ինչի համար եք, որ հանկարծ ինչ-որ ոչխարներ ոչխարների չտանեն, հա։ Չէ, հասարակական կարգն ու անվտանգությունն են կապահովում ժողովուրդը։ Նու համել ոչի գողան ոչխարներին։ Ու ընդհանուր միջոցառում ոստիկանության հասարակական կարգի ապահովում մենք իրականացնում մարդկանց անվտանգությունը։ Ու որ ոչխարներին չտանեն։ Լինելով ոչխարների խուզման փառատոնի մասնակից, վստահեցնում եմ, որ ոչ մի ոչխարի դմակ չի տուժել։ Կարնավության հատուկ առումքով է լայվի համար։ Հիմա վերջը ոչխար գողացան թե՞։ Չ,
չգիտեմ նարեք, բայց Կարլը ընտիր խաշլամայր սարքել երեք։ Կանդիպեն կարջ դացարից հետո։ Եվ այսպես են շատ սպասված պահը, առաջին անգամ մեր առաջին հաղորդմանը, առաջնային մարդ մեր երկրի կյանքում։ Եվ ուրեմն մենք հաճույք ունենք և պատիվ այստեղ դիմավորելու վարչապետի տիկին Աննա Հակոբյանին, ողջունեք։ Ո՞նտեղ հարմար է այնտեղ։ Մենք հենց սկսեցինք մի հարցի շուրջ վիճելուց, հիմա առաջին տիկին, թե այդ եզրույթը ձևակերպված չես նոր օրենքներում, նոր սահմանադրությունում։ Ճիշտ, չգիտեմ ձևակերպված է, թե ձևակերպված չէ, բայց պարզապես վարչապետի տիկին։ Ես ճիշտ ասած, ես գիտեի, բայց նարեկ ամեն դեպքում ասեց հարցնենք, բայց մենք անցնենք մյուս հարցերին։ Եվ այսպես իրավիճակ է փոխվել, եւ ուզում ենք հարցնել ձեր տանել իրավիճակ փոխել, ինչպես է ամեն ինչ հիմա, արդյոք երեխաները եւս օգտագործում են իրավիճակ փոխելու միջոցները, օրինակ փակում են ինչ-որ մի տեղ, կարիդոր, որպեսի բուլտիկներ նայեն ուշ գիշերը։ Պարզապես ահագին սրտնեղում են այդ իրավիճակի փոփոխությունից եւ հատկապես այն պայմաններից, որ հայտնվել են իրենք, այն կենցաղային պայմաններից, այսպես ասած։ Նկատի ունեք այդ կառավարական, ուղղակի կառավարական այդ ամառանոցների տարածքը, որը բավականին մեկուսացած է եւ օրինակ հենց 3 Սուսանը գնացել էր օպերա եւ բալետի թատրոն բալետ դիտելու եւ վերադառնալով ինձ ասում էր գիտես ման, որ Երևան ես գնում ենքան լավ է։ Քաղաքի դուրս է քաղաքը։ Ինչ-որ փոփոխություններ հասկան, դպրոցում հանկարծ սկսել են երեխաներին շատ ավելի լավ գնահատականներ դրել։ Ինչո՞ւ անսպասելի դες բանը։ Բարեբախտաբար ոչ, եւ մեր դպրոցում, այն դպրոցում, որ մեր երեխաները հաճախում են, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում, ես չէի էլ կասկածում, որ նման երևույթներ տեղի չեն ունենա եւ տեղի չեն ունեցել։ Շատ լավ։ Հիմա հարց, որ բոլորին այդ էքշում, բասի գործնական այցերից եւ այլն, վարչապետին հասցնում եք տեսնել։ Ոչ։ Կարոտում եք, գրվում եք գոնե։ Շատ եմ կարոտում։ Քանի խոս գնաց կապված երկրի համար մեկ կամ առաջին հազի հետ, ես ունեմ մի փոքր բան պատրաստած, ուրեմն սա ծորկած եզանդիզույա բանի հետ, մոբի հետ, մի անգամից անսականցնում, ծեց ջրիլում, և սա ոչ մի կապցունի նրայդ, որ ես գարաժ չունեմ Դավիթ Թաշեն և Սավանում։ Հաչնականցուն ինքը պատվով ու տեղ կզբաղեցնի այդի կաթի, արջի գուղի, և դեղորայքից եւ այսպիսի երևույթներից վերջացած սկսած դեղորայքներից, այնպես որ ինքը այդ տարակում դեռ կմնա։ Կտամ, սա դուք էլի ունեք այո։ Սա օպերատորների արցունքների մեջ շոկեքարշած լորու փայցախ է, որը 2 րոպեում ուղղակի անց եք ասում ցանկացած հազ։ Եղավ շնորհակալ եմ։ Դուշորեն, շատ շնորհակալ եմ։ Դες պետք է հիասթափեցնեմ, որովհետեւ մենք ունենք նաեւ այսպիսի հավաքածու։ Այո, ասել եք արդեն։ Որ ալիքներ։ Փայցախ չէր, բայց օրինակ կոնից պատրաստված, կոնի ծառի սերմից պատրաստված մուրաբաներ են, այնպես էկզոտիկ մուրաբաների հավաքածու մենք ունենք եւ փայցախը իհարկե այնտեղ առաջամարտիկ կլինի։ Դեռ շատ լավ։ Հիմա որ նոր իրավիճակա, ձեր կյանքում ի՞նչն է փոխվել։ Այ ի՞նչ կա, որ առաջ կարողանում էինք հանգիստանել, իսկ հիմա էլ արդեն ոչ մի ձև չեք կարողանում։ Օրինակ հաց գնելը, տան համար հաց գնելը բավականին բարդ process է, գնալ եւ օրինակ արթնանալ առավոտյան նախաճաշի համար, բացահայտել, որ տանը չկա։ Բացի այդ, որ քաղաքից դուրս եք։ Բացի այդ, որ քաղաքից դուրս եք, մոտակայքի խանութները ահագին անհասանելի են եւ հետո Եվ հետո բավականին process-ն բավականին բաներ պիտի հաղթահարես, արգելքներ, poster, այսպես ասած, որպեսզի հասնես խանութ եւ մեկ հաց գնաս, եւ ես խուսափում եմ դրանից, բավականին բարդ է, այո։ Ոնց է, էլ ոչ ոք չուզենա վարչապետ դառնալ։ Բիսեդկա էլ չկա երբի փաստը։ Որ ունեք հայաց ուզում գնաս, որ
բիսետ կա, նարդի բան, այդ սախ, սախ, միլիարդ կարը։ Այդ ամեն չէ չկա, ես օրինակ առաջ արկեցի, որպիսի մեր տան դրան առաջ դրվի գոնե բանկոմատի սարկ, որ հետը մյուս պրոբլեմն է, ես շարունակում եմ իմ աշխատավարձը ստանալ քարտին, և ամեն անգամ քաղաքում որևէ տեղ կանգնել և գումար հանել է նույնպես պրոբլեմը, և ես առաջ արկեցի գոնե մեկ սարկ ունենալ մեր տան առաջ, և մի փոքրիկ խանութ այդ հատվածում, տարածքը հարմարվի։ Իսկ տներում ոնց ջրի մարդը գալիս է, ջրի մարդը դեռ չի եկել, ես չեմ տեսել ջրի մարդին, բայց այսօր ջուրը կտրել էին։ Երկրում միավի չէ կապոտվել։ Դեր հարցազրիչի ժամանակ աստիկ, որ շատ ուրիշ ձև էիք պատկերացնում այդ տունը, ոնց էիք պատկերացնում, ոչ հաշված, որ չախկալներ կան տարածքում։ Ուտունը պատկերացնում է ավելի մեծ, ավելի շկեղ, ավելի վատը այդ առումով, բայց ինքը ավելի համեստ էր, ամեն դեպքում դերևս զգացողություն, որ դա տուն է, դերևս չենք ձեռք բերել, հուսանք ձեռք կբերենք։ Պարզ է, տեսանք իչոր վայրի կենտրոններ, չախկալ, շակալ, շնագայլ, փոքրիկ շնագայլ, մեր սկյուրիքներ, և էլի կենթաններ կան, կենթանական աշխարով բավականին հարուստ տարածք է, և նույն տան մեջ կան միջատներ, բավականին մեծ ու փոքր, և Արփին ու Սուսանը պարբերաբար ինչ-որ ձայներ են հանում ու հասկանում են, որ հերթական միջատին են տեսել։ Միջատն է ավելի շատ տարապում, թե… Միջատը, բնականբար միջատը։ Ավարտիր վարչապետի նախադասությունը, դուք էլ ֆանտաստիկ զուգատպությամբ, լավ ճանաչում եք վարչապետի, ես մենք կկարողանակ արդյոք գուշակել, թե ինչ է ասելու վարչապետը տեսանյութում։ Մենք հիմա կդիտենք կարճ տեսահատվածները։ Եթե հնարավոր է, կճարակ տաշակարուների հարցը լուծելու։ Պարոն Ազյան, ես ձեզ ուզում եմ հավաստիացնել, որ… Ես ձեզ ուզում եմ հավաստիացնել, որ բժշկի մեքենայը խփած չի, որ կախարդական փայտիկ կա, որ ձմեր պապին գոյություն ունի, որ երկրում իրավիճակ է փոխվել։ Տվյալ դեպքում թերևս, որ երկրում իրավիճակ է փոխվել։ Եվ լսենք ամբողջական տարբերակը։ Ես ձեզ ուզում եմ հավաստիացնել, որ կախարդական փայտիկ կա։ Ես լսել էի, որ հայտարությունը արվել է կախարդական փայտիկի, բայց ինձ թվում էր, որ դա ոչ թե հարց ու պատասխանի ֆորմատի մեջ է եղել։ Այդ փայտիկը։ Ինձ թվում էր, ելույթում է դա հնչել, բնականաբար ես չեմ հասցնում ելույթները։ Դե, ես վերջի ժամանակներն եմ։ Կարող եք ներել։ Եվ վարչապետը հուսամ կների։ Հուսանք, այո, մենք կբարեխոսենք։ Եվ հաջորդը տեսնենք։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, ուրախ եմ, որ կինստանը չու հանգիստ կարող ենք շպվել, այս նոր տները արև կող են, համ արև կողմ, Սերժ Թանկյանի հետ նույն մեքենայով երթևեկել եմ, և չոր տարբերակ, եվս մեկ անգամ ձեզ հետ շպվելու առից ունեմ։ Դե տվել նպում չորորդը կարծում եմ։ Եվ տեսնենք չիշտ տարբերակ։ Ուրախ եմ, որ եվս մեկ անգամ ձեզ հետ շպվելու առից ունեմ։ Բրավո։ Իդեպ, կարելի է եզրակացնենք, որ լայվերին ավելի լավ եք հետևում, քան ազգային ժողովի ելույթներին, հա? Լայվերին, եթե հանգամանքների բերումով գտնվում եմ կողքը լայվի ժամանակ։ Լավ, այս մեկը մի քիչ ավելի դժվար է, խնդրեմ։ Գիտեք, ես կարծում եմ, որ նույնիսկ ամենաբարդ խնդիրները պետք է փորձել։ Նույնիսկ ամենա, մի րոպե, միջև այդ, ո՞նց եք դուք ավելի շատ հավանում պարոն վարչապետին։ Բավական երկար ժամանակ ես պնդում էի, որ պետք է սափրվել, որովհետև դե բնականաբար երկար ժամանակ սափրված եմ ճանաչում և այդպես եմ սովոր, բայց հետո երևի արդեն սովորեցի նաև ոչ սափրված եմ և հիմա չեմ պատկերացնում սափրված եմ։ Լավ, նույնիսկ ամենաբարդ խնդիրները պետք է փորձել, գցել ուրիշի վրա, մոռանալ ու մի լավ խմել, լուծել լավ տրամադրությամբ և դուխով։ Լուծել լավ տրամադրությամբ։ Ապա ամենաբարդ խնդիրները պետք է փորձել լուծել լավ տրամադրությամբ։ Այո, եւ այժմ հաջորդ տեսանյութը։ Դուք բոլորդ գտնվում եք հայ ժողովրդի իմիջայլոց։ Եվ այսպես իմիջայլոց, ինչ կարող է լինել իմիջայլոցից հետո։ Իմիջայլոց, զգում եք, որ 20 րոպեա մարդ չի վատացել ստեղ եք։ Ինչո՞ւ եք շատ եմ վատանում, հիշում եք, չէ՞։
Իրային ասել եք, որ ժամը 1-ին եք տուն գնալու, էլի շատ հավանական տարբերակ, ուղակի հազում է, գուցե ոչ մի բան չկա, եւ չորրորդը երեկվա մեր հանրավակը ինտերնետում 5 միլիոնից ավելի դիտում է ունեցել։ Վերջինը։ Ա, օքեյ, քիչ եմ անում ասել, բայց ես ցտում մատնեցի իր կորեակցիա, բայց նայեք, ամեն դեպքում նայեք։ Իմի Չայլոց։ Երեկվա մեր հարավակը ինտերնետում 5 միլիոնից ավելի դիտում է ունեցել։ Օքեյ, մնաց վերջինը ու Քայլոն հաղթանակը լինում։ Այս թարմերից է, ինձ որ ցտում է շատ հեշտ դառնալու, խնդրեմ։ Ավելի հակառակ ես կասեի։ Հիմա հարության առաջ կանգնած քննարկում ենք, որ չէ, չի լինի, չի լինի։ Կլինի եւ պետք է լինի։ Դուք լուծեք այդ հարցերը, թե չէ։ Դուք լուծեք այդ հարցերը, թե չէ։ Ես կլուծեմ։ Մի հատ էլ հեղափոխություն կանենք։ Նախագահից պահպահակ չեք ստանա, թե չէ Wi-Fi-ից կզրկեք։ Ես կլուծեմ։ Հաստատ Wi-Fi-ից զրկելը աշխատող բան է, հավանական։ Անգլիան գողում բանստական ժամանակ խորտել է։ Դուք լուծեք այդ հարցերը, թե չէ ես կլուծեմ։ Այո, այո, բայց ես փոքր պատմեմ ձեր պլաններից, այն մոտակայում ինչ եք պատրաստում անել, լսել ենք Իմ Քայլը հիմնադրամի մասին։ Իրականում այդ հիմնադրամի մասին ես արդեն խոսել էի, բայց որ անունը լինելու էր Իմ Քայլը, կարծում եմ դուք առաջին անգամ հնչեցրեցիք։ Եվ դա ստացվեց այդպես, եւ դուք իհարկե այստեղ Քայլուն լրագրողական հնարք կատարեցիք, եւ դա պատահեց։ Հիմնադրամը բավականին լայն գործունեության շրջանակ է այդպես նախատեսված, որ պետք է ունենա, եւ դրանք բոլորը բխել են այն առաջարկներից, որը արդեն այս մեկ ամսվա ընթացքում առաջին իսկ օրվանից ընտրության մարդիկ մտածել են եւ հարցադրումներ են ներկայացրել, առաջարկներ ներկայացրել, եւ ի վերջո պարզել, որ այդ բոլոր խնդիրներին հնարավոր չէ լուծում տալ առանց որևէ համակարգված ինչ-որ մարմին ստեղծելու, եւ հիմնադրամը պետք է զբաղվի բոլոր այդ հարցերով, դրանք կլինեն մշակութային, սոցիալական, առողջապահական, կանանց իրավունքներ, քաղաքացիություն, մի խոսքով բավականին լայն ասկետ։ Հիմա կայացման կամ ստեղծման թեմա, հա։ Փաստաթղթերը արտադրության նախարարությունում են, սպասում ենք գրանցմանը։ Սպասում ենք գրանցմանը, որից հետո հուսամ ամեն ինչ հաջող կընթանա եւ կազդարարենք։ Ես վստահ հիմա շատ մարդ նայում է ու ինքն էլ ունի առաջարկներ, հստակ գիտի ոնց է պետք երկիրը փոխել, կառավարել, այ ոնց դիմեն, ինչով են ուղարկում։ Օրինակ եթե ինչ-որ մեկը գարաժ չունի։ Հա, հավատացեք, որ լավ գարաժներ։ Ես գիտեմ, որ դու գարաժ եք ուզում, բայց մենք առայժմ չենք կարող դες գարաժ տրամադրել։ Ամենատարածքը սպասեք։ Լավ, հա։ Ինտերնետում նաև կան այսպես կոչված հեյթերներ, մարդիկ, ովքեր մտնում են ու վատ կոմենտներ են ամեն ինչին տակ գրում, այդ դուք դրա հետ բախվել եք երբևիցե։ Նախկինում, երբ որ ես զբաղվում էի թերթով եւ մշտապես ինտերնետում էի եւ հետեւում էի բոլոր կոմենտներին բոլորի մասին, ոչ միայն մեր մասին, այլ ընդհանրապես, այսինքն դա աշխատանքի մի մասն էր կազմում, ուսումնասիրել տրամադրությունները, հասկանալ որ գործի չի, որ քաղաքական ուժի հետ կապված ինչ տրամադրություններ կան, այո, հետեւում էի։ Վերջին 1-2 ամսվա ընթացքում ոչինչի չեմ հասցնում հետևել ցավոք, բայց պետք է հուսամ կարողանամ։ Դա է։ Բայց իրականում այդ կոմենտները ստանում են այս պահին բոլորը, եւ մենք ուզում ենք ներկայացնել մեր նոր ո՞րն է։ Ժառանգություն ստացած edge-ը, որը կոչվում է horror comment-ներ, իմաստը ո՞րն է։ Որ մարդիկ հայտնի մարդիկ կարդում են այդ կոմենտները, որ դուք Facebook-ում, YouTube-ում ամենտեղ իրանց մասին գրել են ու հենց ձեզ պատասխանում են։ Եվ գիտեք ինչ, քաջություն ունեն կարդալ եւ նայել առերեսվել հենց ձեր հետ, այնպես որ գնահատեք այս քաջությունը։ Այս հաղորդավարին հանեք, հանգիստ նայենք, էլի։ Եթե առանց հաղորդավարի ավելի հետաքրքիր է ձեզ դիտելը, հաղորդումը խնդրեմ, հաջորդ եթերաշրջանում չի լինի հաղորդավար։ Բայց ինչ եմ արել, չեմ հասկանում։ Զարմանում եմ հարուստները քո ինչն են ուզում, ոչ կանացի ես ու ոչ էլ սիրուն։ Ոնց որ յանը տարած լինի։ Ուրեմն
զարմանում եմ հարուստները, ինչ գիտեք, որ հարուստները իմ ինչ-որ բան ուզում են։ Յանը տարածը ճիշտ է ասում, հետո ոչ կանը էսի, ոչ կանացի չի, թե համարդոտա մի քիչ էտամ ուզում հասկանամ էլի։ Այմարդ, մի նորմալ գործ տվեք այդ տղուն, մենք էլ ստիպված առաջ չտանք, այս հաստատ Ազոյան հովոն ա գրել։ Ռոջան, ների քարի երես ոտաս։ Սաղ պատասխանները թղթի վրա գրած ա, հերիքա քեզ գիտունիկի տեղ դնես։ Իմ մասին էր խոսքը ուզում եմ հասկանալ, հա, ես ես խաղը չեմ խաղում, ես խաղը վարում եմ և իհարկե բոլոր պատասխանները գիտեմ և փորձում եմ հետևել, որ մարդիկ կուշակեն, ես ճիշտ ասած չեմ հասկանում ինչի մասին, առաջարկում եմ մտնել և ծրագրերը նորից սկզբից մինչև վերջ նայել։ Այ կլոուն, կարաս էթաս կանգառում կայնես ու պարես։ Չեմ տեսնում քեզ այսօր կանգառում, մարդկանց մեջ շփոթված քեզ կընտրում։ Ի վերջո, ով է այդ խաղում խաղում, իսկ ով է այդ խաղի հաղորդավարը։ Ձեզ թվում էր, որ ես ամբողջ երեք եթերաշրջանը միայնակ խաղում եմ երեքով և ոչ թե վարում։ Ուտեմ սրա եղած չէ վարում։ Մի խմեք երեքովը դիտելուց առաջ, ոգելից խմիչքներ մի օգտագործ։ Արտյոմ ջան, կարաս բան այդքան կարճ չպատասխանես, հանգիստ բացածի երկար։ Հալա, հալա, այդ որադացին, որադաց, շտո տապեր որով, ա, որա բ***, մենց, չունեց ես երբ եմ բ***, մեկ կարող ապարել ուս մեկ է տեսար շորը բարձրանա վերև, բայց ես մեղավոր չեմ։ Արա մակարոն, ես մեզ միհար։ Վու, յա, չնայեց այկ սերը շատ է ինձ, թվում ավելի շատ սենց ա գրել, վու, յա, Մհերի բերանը պակ ծիտաղալը սպանում ա։ Հաղորդավարի ակնոցները ոնց են ներվերիս ազդում։ Չիշտ ասաս չի գիտեմ ով է հեղինակը, բայց հնչեն։ Ես տղեն ինչի է, այսքան ինքնավստա մակարոնի պաճարով, իմ մակարոնը ինքնավստավություն է տալիս։ Ես իրա հետ նկար ունեմ, հեսա գնամ ջնջեմ։ Այդ վերջնես քո մակարոնը քեզ ինքնավստահություն ա տալի, ինչ նկատի ունես։ Նիհարություն ես, ինձ ինձ մեծ մակարոնը, բարակ։ Սա էլ մեր հորի կոմենտներ էջնենք, վերադարնանք ժողովրդին, շատերը ինտերնետում պահանջում են, ոնց ասեմ, վարսա հարդարային կայունություն և տեսնում են տարբեր ֆորմատներով և ուզում են իմանալ ինչ սպասել, ինչի վրա կենտրոնանալ, ինչ տեսլական կա այս հարցում։ Ուղիղ մազեր, թե գանգուրներ, ժողովը պահանջում է իմանալ։ Հերվից է գալիս, որ կոնկրետ տերմիներ չօգտագործեմ, չէ, հապայման պետք է ինչ-որ ծծ բան էր։ Ֆորմատ, վարսա հարդարային ֆորմատի տեսլականը, այդպես պոլիտ կորեկտ է պետք խոսել, Նարեկ ջան։ Ես ուզում եմ խնդրել ձեզ և բոլորին, թույլ տալ, մի քիչ ազատություն տալ ինձ այդ հարցում և թույլ տալ լինել տարբեր ֆորմատներով, եթե կարելի է, դա իմ խնդրանքն է բոլորին։ Եվ ուրեմն, հանգիստ ենք թողնում։ Իսկ Արմ Կոմեդի լայվը այսօր այսքան էր, առաջարկում եմ ավանդույթի համաձայն վերջում դիտել վիդեո բոցը։ Հանսարկան, միշտ խորորդարանը պատկերացնում եք առանց ձեզ։ Խորորդարանը առանց ինչ չի կարող մնալ։